իմ հայ ժողովուրդ, իմ մեծ ժողովուրդ, քաջ Հայկի զաւակ, իմ ազգ փառաւոր, դու հին, հնագոյն անմահ ժողովուրդ, ես քեզ եմ դիմում սուրբ կոչով այսօր։ Երբ դեռ երկրի վրայ կուսածին Մեսիան իր հոր սուրբ կամքն էր անխոնջ կատարում, Աբգարն իմաստուն, քո խոհեմ արքան, ճանաչեց նրան, պաշտեց իր սրտում։ Եւ խոր վիրապից Գրիգորը մեծ Յիսուսի լոյսով փարոս ճառագեց ու լուսաւորեց ուղիդ քարքարոտ։ Այդժամ միակը եղար աշխարհում, որ ընդունեցիր ճշմարիտ Աստծուն։ Առաջինն էիր, որ քո մեծ սրտում պաշտեցիր նրա միածին որդուն։ Եւ Աստծո որդին, Յիսուսը փրկիչ, հարատեւութեան քեզ կեանք պարգեւեց, փրկեց քեզ բազում փորձութիւններից, քեզ աստուածային լոյսով ողողեց եւ բարձրեալ Աստծո մեծ ողորմութեամբ Սուրբ Մաշտոց ծնվեց քո սուրբ երանքից, որ հարատեւես նրա գրերով ու սրբագործվես Աստծո սուրբ խօսքով։ Նրա մեծ կամքով սուրբ աստուածային ծնեցիր բազում աստղեր սրբազան, նրանք փայլեցին քո ճանապարհին, խաւարում այրուող կերոններ դարձան։ Քո մեծ փորձութեան, կորստեան պահին ծնեցիր Վարդան, ու նրա մահով բիրտ չարից փրկուեց, փրկուեց ազգդ հին։ Անցան շատ դարեր, դար ազգակործան, շատ արհաւիրքներ անցան քո գլխով, Տիրոջ հաւատքն էր քեզ նեցուկ միայն, նա էր քեզ փրկում իր հզօր ձեռքով։ Բայց աւաղ, աւաղ, այս վերջին դարում սատանան քո մէջ տաճարն իր շինեց, փշրեց քո հոգու գանձերը բազում եւ Տէր Յիսուսից քեզ հեռու պահեց։ Արդ իմ ժողովուրդ, երբ պահն է դաժան, երբ Տէրն է շուտով մեզ գալու այցի եւ լինելու է ահեղ դատաստան, շտապիր փրկութեան եւ հոգու դարձի։ Եղբայրներ, քոյրեր, մեզ Տէրն է կանչում, գթառատ, բարի փրկիչն աշխարհի։ Եկ այսօր բացենք դուռը մեր սրտի, ընդունենք նրա կանչը սրտագին։ Թող որ մեղաւոր մեր հոգիներում Տիրոջ հաւատքն ու խօսքը թեւածի, թող որ մաքրուեն հոգիները մեր։ Տիրոջ գալստին մենք պատրաստ լինենք եւ սուրբ շուրթերով Տիրոջն աղօթենք, մեր աղօթքները մինչ երկինք յառնեն։ Փառք քեզ, Տէր Աստուած, փառք քո Որդուն մեծ, փառք արդարադատ քո հզօր գահին, փառք քեզ, Սուրբ Հոգի, յաւիտեան անեղծ, դու աստուածային սուրբ պարգեւ անգին։